Առաջին անգամ այդպես գիտակցված ընկալել եմ Աստծո մասին, Ստեփան Զորյանի մի կյանքի պատմությունը կարդալիս, եթե չեմ սխալվում, 9-10 տարեկան է, եւ այդտեղ իմ տարիքից մի տղա մոտավորապես խնդրում էր Աստծուն, որ մայրը չմահանա, եւ այդտեղից երևի շատ սովորական մարդկանց պես սկսել եմ պատկերացնել Աստծո մասին, երբ պետք է ինչ-որ մի բան խնդրել Աստծուն կամ ինչ-որ մի բանի կարիք ունես կամ նեղության մեջ ես։ Մեր ընտանիքում ցավոք սրտի խորհրդային ազդեցությունը ջնջել էր որոշակի պատկերացումներ մեր եկեղեցու, հավատի եւ այլնի մասին, եւ սովորական միջին այսպես հայկական ընտանիք էր, որտեղ Աստծո մասին հիշում էին արարողություններով, ինչ որ ծեսերով, տոներով, բայց իսկական հոգեվոր կրթություն ես չեմ ստացել, եւ միակ մարդը, որը ամենայսպես հավատացյալն էր, դա տատս էր, մորս մայրը, որը որ խոսում էր Աստծո մասին, շրջապատում այդ տարիներին, երբ ինքը խոսում էր Աստծո մասին, շատ հաճախ աթեիստական, սովետական կրթության մարդիկ հակադարձում էին, իսկ ես իմ այդ փոքրիկ կարդացած գրքի եւ տատուս այդ խոսքերի ու ինչ որ հավատի մեջ փորձում էի գտնել Աստծուն։ Գիտակցված հավատքը ձևավորվեց այն պահից, երբ ես կարդացի Աստվածաշունչը։ Ես կարծում եմ, մինչև այդ դեպի Աստված գնալու փորձերը, ճանապարհները եղել են այդպես գայական, չգիտակցված։ Եթե դու չես ընթերցել Աստվածաշունչը, հատկապես նոր կտակարանը, դժվար կլինի ասել, որ դու ճանաչում ես կամ փորձում ես ճանաչել Աստծուն կամ Աստծու խոսքը։ Չեմ կարծում, որ Աստծուն այդպես կոլեկտիվ ենք գտնելու կամ բոլորն են գտնելու, եւ ես իսկապես հավատացել եմ եւ հավատում եմ, որ դա շնոր է, ընդ որում այդ շնոր ստացողները, եթե սկսեն իրենց երևակայել, որ իրենք ունեն այդ շնորը, շատ արագ կկորցնեն այդ շնորը, եւ կարելի է միայն այդպես ուրախանալ քո սեփական ընտրյալ լինելու մեջ, որ քեզ դա տրվել է, եւ ոչ թե կարեկցել, ոչ թե վերևից նայել, այլ շատ ցավել եւ հուսալ, որ քո կողքինը, քո հարազատը, քո ծանոթը նույնպես կգտնի այն խաղաղությունը կամ այն հավատը, որը կօգնի կյանքում ամեն քայլի։ Շատ քիչ է մեզ տրված եղել, գոնե իմ սերունդին, որ դու կարողանաս Աստծո խոսքը ավետարանում տեսնես քո ամենօրվա գործողությունների մեջ։ Երբ ես, ասենք, իմ աշխատանքի վայրում պիտի կայացնեմ որևէ որոշում, ես փորձում եմ երկու գիրք դնել առաջս մտովի, դա Աստվածաշունչն է եւ Սամանադրությունը, ընդ որում փորձելով չտեսնել այդտեղ հակասությունները, այլ գտնել ընդհանրությունը, եւ միշտ իմ գործընկերներին, իմ աշխատակիցներին ասում եմ, որ ես իմ փորձով, իմ փորձառությամբ հասկացել եմ, որ ինչ որ ճիշտ է Աստվածաշնչով, Սամանադրությամբ ճիշտ է, նույնիսկ մեր ուղղակի մարդկային սովորական սովորույթներով, ընտանեկան օրենքներով, եւ ընդհանրապես ճշմարտությունը փնտրելու ճանապարհին շատ դժվար է այսպես բաժանել եվրոպական ճշմարտություն, ասիական ճշմարտություն, տարբեր տեսակի կրոնական ճշմարտություններ։ Ես գիտեմ, որ այդ ճշմարտությունը մի տեղից է գալիս, տարբեր մարդկանց տարբեր լեզվով է գալիս, ու ճշմարտությունն է հենց Աստված, եւ կարծում եմ բոլորս փորձում ենք հենց այդ ճշմարտությունը ճանաչենք։ Ես չեմ հասկացել քրիստոնեությունը որպես, չգիտեմ, միայն բացառապես աղոթքի ճանապարհ կամ մեկուսացած ինչ-որ ճգնավորի կյանքով հրաժարում ամեն ինչից ու աշխարից։ Ես հասկացել եմ, որ լավագույն պատվիրանը մերձավորին օգնելն է, մարդուն օգնելն է, եւ այստեղ մենք կարծում ենք, փորձում ենք լինել քրիստոնյա։ Թե որքանով է դա մեզ մոտ ստացվում, արդեն այլ խնդիր է, որքանով ենք ամեն մեկս մեր անձնական շահերը, ագահությունները, մեղքերը, չարությունները կարողանում դնել մի կողմ, դա արդեն այլ խնդիր է, ամեն մեկի ճանապարհն է, բայց ես գիտեմ, որ այստեղ մենք անում ենք հենց քրիստոնեական առաքելություն, սամանադրական առաքելություն, որտեղ սամանադրությունն էլ է ստեղծել այս մարմինը մարդ օգնելու համար, եւ ես շատ երջանիկ մարդ եմ, որովհետեւ իր հոգևոր արժեհամակարգը, իր աշխատանքի նկարագիրը եւ իր կյանքի կոնկրետ ամենօրյա վիճակը շատ համընկնումներ ունեն, եւ այստեղ ես ներքին բախումներ չունեմ։ Վերջո ամբողջ մարդու իրավունքների կոնցեպտը ստեղծվել ու զարգացել է
քրիստոնեության հիման վրա։ Չէ՞ որ մարդու իրավունքները այսպես ծնվել են, առաջին անգամ ձևավորվել են հենց քրիստոնյա Եվրոպայում, եւ լինելով առաջին քրիստոնյաները, մեզ համար մարդու իրավունքները կարելի ասել այսպես ազգային արժեք են, ուղղակի մոռացված մի 70 տարի այդ սովետական շրջանում, հիմա վերագտնվող։ Այլ հարց է, որ եւ արևմուտքում եւ արևելքում ըստ քաղաքական կամ ըստ անձնական որոշակի ներքին բաների, այսպես շահերի փորձ է արվում աղճատել, ինչ է մարդու իրավունքը, ինչ է եվրոպական արժեքը, ինչ է հայկական արժեքը, փորձում են իրարից բաժանել, թշնամանք սերմանել։ Իսկ ես գիտեմ մի բան, որ նույն ավետարանում ասված էր, որ ով խոսում է Քրիստոսի անունից, բոլորը ընդհանուր են, բոլորը գնում են մի ճանապարհով։ Ամեն անգամ, երբ ասում են ինչ-որ մեկ ինչ-որ բանից շեղված է, մտածում եմ հետաքրքիր փաստորեն, եթե ես ճիշտ եմ, ինքը զրկված է ինչ-որ մի լավ բանից, որ ես կստանամ։ Առաջարկեմ, բայց ինչպես դուք լավ ուտելիքը զորով չեք ուտացնի որևէ մեկին, ծեծելով կամ սպանելով, այնպես էլ ես համարում եմ, որ լավ խոսքը, լավ միտքը, լավ հոգևոր արժեքը այդպես զորով չես խցկի ոչ մեկի գլուխը կամ սիրտը։ Եթե ես գիտեմ, որ լավագույն, ասենք, այս աղբյուրից ջուր խմելն է, ինչքան լավ կլիներ, որ իմ հարազատները կամ իմ բարեկամները բոլորը այս լավ աղբյուրից ջուր խմեին։ Եթե իրենք նախընտրում են որևէ այլ աղբյուրից ջուր խմել, ես հուսամ իրենք էլ կգան ինչ-որ ճանապարհով մի այնպիսի տեղ, որ իրենք կործանման այդպես չեն գնա։ Իմ կյանքում հրաշքները շատ են, ինձ տրվել է միշտ լավագույնը, միշտ այն, ինչ-որ ես խնդրել եմ։ Եղել են իմ կյանքում այդպիսի հրաշքներ ու ցանկություններ, երբ ես կոնկրետ դիմել եմ եւ կոնկրետ ստացել եմ հենց այդ Աստծո շնորհը իմ ցանկությունների, բարի ցանկությունների կատարումը, եւ շատ ուրախացել եմ, որ իմ որոշ չար ցանկություններ չեն կատարվել, որովհետեւ ժամանակի մեջ նաեւ հասկացել եմ, որ ներ չարը, եւ ուրախացել եմ, որ Աստված մեզ միշտ չի որ լսում է եւ միշտ չի որ տալիս այն, ինչ մենք խնդրում ենք, եւ հիմա սովորել եմ մի բան, այլևս ոչինչ չեմ խնդրում, որովհետև գիտեմ դրա վտանգավորությունը, եւ հիմա որ Աստծուց խնդրում եմ, որ իր կամքը կատարվի իմ կյանքում, իմ հարազատների կյանքում, այսինքն լավագույնը իր կամքով է գալու, թող գա նա, ինչ Աստված է կամենում ինձ ու իմ ընտանիքին, ոչ թե ես եմ կամենում, որովհետև ես էլ սովորական չար օգա մարդկանց պես միշտ ավելին եմ ուզում, քան ինձ պետք է։